Yet we have them all in the Badass Hamilton Park. So we're in the default cells for the Mardiev Hayere. Today we're here for our political prisoners who are in jail by this occupation regime. Sormak istedim, kapmadan gelmeli yazdan tatıl, bu ay sokulaysan rejime bağlı var. If it was easy to get rid of Turkish occupation, Cyprus would be free to deport. Yete heç deyilir Türkakan okupatiyayı zemem azaltmalı, ay son Kipros'a artık azaltmalı. Ուրեմն ինչպես գիտեք արդեն այսօր վերացավ մեկ ամիս այն Ալիևը հաղթելով 2020 թվականի Եղակով պայմանագիրը արձակվեց Ստեփանակերտի վրա եւ շարունակեց այն ցեղասպանական քաղաքականությունը որը նախորդ հարազսկի եւ պայրակցություններ էին ապրում Արևմտյան Հայաստանում. Գիտենք, որ այդ օրերին, սեպտեմբերի 19-ը, սեպտեմբերի 20-ը, Երևանում տասնյակ հազարավոր քաղաքացիներ իրենց արդար վերթորմիկի ձայնը բարձրացրեցին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության իշխանությունների հանցավոր անգործության դեմ բողոքի ձայն բարձրացրեցին եւ հավաքեցին Հայաստանի Հանրապետության հրապարակում. Եվ հիշում ենք, որ ոստիկանությունը Բեռնի ուժ կիրառեց, ոչ միայն հատուկ միջոցներ կիրառեց ակցիայի մասնակիցների նկատմամբ, այլև Բեռնի ուժ կիրառեց, այդ օրը 18 իրավունք կար, հենց սեպտեմբերի 19-ին 18 իրավունք կար քաղաքացիների շրջանում, եւ երկու օրվա ընթացքում 100-ից ավել ձերբակալվածներ եղան, Գերմանիայի քաղաքացիների ձերբակալվածներ եղան. Ուրեմն որոնցից շատերը մինչև օրս գտնվում են բանում, կալանքի տակ, այդ թվում Դավիթ Իրապյանը, Մարատ Հակոբյանը, Վլադիկ Մանուկյանը եւ այլոք, հա Նարեկ Մալյանը եւ այլոք։ Մենք գտնում ենք, որ իրենք ապօրինաբար են գտնվում կալանքի տակ եւ անհրաժեշտ է բարգան առաջ այդ մարդկանց ազատ արձակել, մեր պահանջն է այդ մարդկանց ազատ արձակել, բոլոր ուրեմն կալանավորվածներին, այդ օրերի ընթացքում կալանավորվածներին։ Նաեւ մենք մեր բողոքի ձայնը բարձրացնում ենք ոչ միայն այս իշխանությունների դեմ, բացասեն պատրիարքը մենք հիմա ավելի տակ եկել ենք քանի օր բանել է։ Նաեւ մենք մեր բողոքի ձայնը բարձրացնում մեր հարության, անտարբերության դեմ։ Չի կարելի ասենք հակառակորդության մատնել այս մարդկանց, այս մարդիկ ելել են իրենց արկածի բողոքի ձայն են բարձրացրել եւ համատացեք, եթե իշխանությունները իմանային, որ ասենք հաջորդ օրը չի նստի բողոքի ալիքը, իրենք ոչ միայն չէին համարձակվի Արցախ հանձնել, այլև մեր քաղաքացիներին ձերբակալել։ Մենք տեսնում ենք, հիմա այստեղ կանգնած եք, տեսնում ենք նախարարները, այն իշխանության նախարարները, ովքեր որ Արցախը այսպես բռնել, հանձնել են, հանգիստ կարող ամեն ինչ քայլել, ես չեմ ասում, հա գոնե համոթանք տվող, գոնե պարսավանք տվող պետք է լինի, գոնե հարությունը պետք է պարսավանք տա, որ այս մարդի դիսկոմֆորտը զգան քայլելուց, փողոցում քայլելուց, գոնե ամաչեն, գոնե գլուխները կաղ քայլեն, իսկ մենք տեսնում ենք, թե ինչքան անտարբերություն է, եւ այս մարդը ասես մի ադել դիկտավստա, մի ադել հպարտ, ոնց որ երկրի թերգիչները լինեն, էլի Արցախը թերգել են, հիմա եկել են Երևանը թերգել, եւ ասես քայլում են։ Այսինքն մեր բողոքը նաեւ մեր հանրության, մեր քաղաքական դաշտի, քաղաքական դաշտի նկատմամբ է, մենք իրավունք ունենք բոլոր անտարբերության մեջ մոռացության մատնենք այն մարդկանց, ովքեր ելել են իրենց արդարացի ձայնը բարձրացնել։ Պարոն Չախարյան, մոտ մեկ ամիս առաջ դուք կրկին այստեղ էիք, նախազգուշացնում էիք ջերմուկում պահակնացող վտանգի մասին, նաև պահանջում էիք, որ զորավարժություններ անցկացվեն, արդյոք պատասխան ձեզ կառավարությունից տվեցին, թե ոչ, կամ ինչ նոր տեղեկություններ ունեք։ Պատասխան չեն տվել, ասեմ ձեզ, որ ուրեմն մենք հստակ տեղեկություն ունենք, որ հոկտեմբերի 23-ին թուրք ադրբեջանական լայնածավալ զորավարություններ են տեղի ունենալու Նախիջևանում արդեն եւ Արցախում, հիմա այստեղ հրավյալ տարածներում երկու կողմանի հոկտեմբերի 23-ին եւ մենք տեսնում ենք, որ
այն տրամաբանական քայլերը, որը որ պետք է անեն Հայաստանի Հանրապետության իշխանությունները, մենք չենք անում եւ հակառակը մեր թշնամիները ոգևորվելով իրենց ձեռքբերումներից, իրենք հետուցիապ աշխատանքներ են տանում։ Ես ձեզ մի բան ասեմ, մեր պահանջը իր ակտուալությունը չի կորցրել, ավելին ասեմ, այս անգամ ոչ միայն Ջերմուկի տարածքում է մեր զորավարությունները անել, այլև Սևանի ավազանում է մեր զորավարությունները անել։ Այո, մեր վերլուծություններով հնարավոր է այս տարի արդեն Իսրայելով պայմանավորված, իսրայելական դարձումով պայմանավորված Ադրբեջանը վստահություն չունենա Հայաստանի Հանրապետության վրա հարձակվելու, բայց այդ վտանգը չի վերացել այս տարվա հետ կապված։ Եվ ընդամենը, եթե հերացել է, ընդամենը հերացել է մինչև հաջորդ տարվա մարդ ամիս։ Սա էլ ասել, որ մեր քաղաքացիները պատկերացնեն, թե ինչ վտանգների մասին է խոսքը։ Սա էլ ասել։ Պարոն Չախալյան, ամեն դեպքում 18 տարեկան հա տղաների կալանավորումը, Տաթև Վիրաբյանի, այս մարդիկ այն լիդերները չէին, հա, ովքեր այսպես ասած իշխանափոխություն էին իրականացնելու եւ այլն եւ այլն, ինչով է պայմանավորված, հա, իշխանության վախերը, որ հենց այս մարդիկ են տիրախավորվում եւ կալանավորվում։ Եկեք մի բան պատկերացնենք։ Լիդերը դա նա չի, ով որ միկրոֆոնը ձեռքը առնում, սկսում է խոսել, բարսախոսը ձեռքը առնում, սկսում է խոսել, հա։ Ուզա հենց իրենք են լիդերները, որպես պայքարի մեջ ծնվող առաջնորդները։ Օրինակ ես գիտեմ, որ Տաթևը ինքը ամբողջական նվիրված է պայքարին եւ ինքը նույն առաջնորդելու բոլոր պոտենցիալներն ունի։ Իսկ իշխանությունները ինչով են վախենում, ես ձեզ ասեմ, երբ որ իրենց, այսպես ասեմ, կառավարելությունից, հա, կառավարելությունից դուրս է, իշխանական համակարգի, հա, այս քաղաքական համակարգի կոնտրոլից դուրս է, կներեք այս բանից համար, որ կոնտրոլից դուրս է, իրանք փորձում են այդ մարդկանց մեծացնել։ Նաև բնականաբար փորձում են մնացածի վրա վախ սփռեն, այս այլով, հա, իրենք երկնապաստակ են սպանում, մեկը կոնկրետ անձած մեծացնում, հաջորդը մնացածի վրա վախ են սփռում, մեկ գիտենք, որ ասենք 100-ներին են զգուշացնել, հա, նույն այդ օրերին 100-ավոր մարդիկ գալիս են, ասում են, ասենք ինչ միացնում, ոստիկանապետը կան չէ զուշացրել կամ ոստիկանության աշխատակցել ապսասեն ոստիկանապետը կամ Արմավիրում, հա, կամ Արարատում, այսպես այսինքն որոշ մասի ձերբակալեցին տարան, մնացածը փորձեցի, ասենք, զգուշացնել, վախեցնել, որ հետը կոմն է, մի գնա եւ այսպես փորձեցի նստեցնել ալիքը։ Մի բան էլ եմ ուզում ասեմ մեր ժողովրդի, մենք, ախեր, տեսեք, իրենք հաշվել են, որ մեր ցասումը 1 օր է տևում, 24 ժամ է տևում։ Ես էլ եմ հաշվել, ասենք ես 5 տարվա մեջ Հայաստանում ես հասկացել եմ, որ այս ժողովրդի ցասումը ընդամենը քիթերի կյանքում 1 օր է տևում։ Եվ դրա համար իշխանությունները, տեսեք, ամենաանընդունելի քայլին Հայաստանի Հանրապետության շահերից դեմ, ամենաանընդունելի քայլին են իրենք գնում են, իրենք հասկանում են, որ այդ մի օրն է, եթե իրենք այդ մի օրը զսպեցին ժողովրդական ցասումը, արդեն խնդիր չունեն, այսպես կարողանում են ընդամենը մի ամիս հետո հանգիստ քայլել քաղաքում։ Նույնը ես խնդրում եմ, որ մեր ժողովուրդը հասկանա, որ պայքարը դա մի օրում չի, մի ժամում չի, մի անգամով չի, թող ոչ մեկ չմտածի, որ եթե ինքը սեպտեմբերի 20-17-ին եկել է Հանրապետության հրապարակ, մի ժամ կանգնել է եւ տուն է գնացել, ուրեմն ինքը իր պարտականությունը Արցախահայության հանդեպ, Արցախի հանդեպ, Հայաստանի Հանրապետության հանդեպ ավարտել է։ Այդպես չի, ասեք Նելսոն Մանդելա 23 տարի բանդում եղավ, հա, հարգույն հարավային Աֆրիկայի պայքարը 30 տարուց ավել տևեց, եւ մենք ազում պայքար գիտենք, հա, հակաօկուպացիոն պայքար գիտենք, որը որ տարիներ է տևել, հա, նույն ժողովրդական պայքարը մենք, նույն Սարգսյանի ռեժիմի դեմ 10 տարի պայքարեցինք, ասենք, չի լինելու մի օրում, ասենք, մի ժամում կան հրապարակում կանգնեն եւ այս հարցերը լուծվեն, չի լինելու, պայքարը պետք է լինի հետևողական, վճռական, երկարաժամկետ, այո, գրագետ, կամ նույն ասենք Արցախահայության հիմա օգնում ենք, տեսեք ինչ է դերում, հաստորեն այստեղ էլ գրագիտության պակաս կա, նույն ընդդիմության կողմից, հա, այս մարդիկ, որ եկել այստեղ են, ասես, սա այս իշխանությունների, ասեմ, դավաճանական քաղաքականության, սխալ քաղաքականության արդեն իրական չի, ընդհանուր հետևանք է, չէ՞։ Եվ ընդդիմությունը հրապարակում կանգնած փոխանակ այս ամեն ինչը կարողանա այս ալիքը որդի վեճտական նպատակին հասնելու, ինքը ինչ անում, փորձում է դժգոհության ալիքը մարը, նայում էս Արցախային հիմա պարոն Չախալյան, ինչի են այդ ալիքը բողոքի նվազեցնում։ Ես մի բան ասեմ, կոնկրետ պատասխան չունի, այնպես չի, որ ընդդիմությունն ինքը միատար է, ինքը միատար է եւ կարելի է ընդհանուր մեկ քննադատական դառնալ։ Ընդդիմության մեջ որոշները բնականաբար
լավ հարաբերություններ ունենան Թաքուն, ասենք նույն Նիկոլ Փաշինյանի հետ։ Բնականաբար, հա, երկար տարիներ իրենք համագործակցել են, մի խոսքը։ Որոշ մասը իր փորձը չի երկու, իր գրագիտությունը չի երկու։ Հետո մի բան է չմոռանալ, այս ստեփ մեզ միշտ քանդրած ազգային ոնց որ ասած արադ է դառը։ Այս ամբիցիաների հարցը հասկանալ։ Մենք օրինակ շատ ենք լսում, թե ով է լինելու հաջորդ վարչապետ։ Ժողովուրդ երկիր չի մնացել։ Մենք չգիտենք ընդհանրապես այս աթոռը կմնա ստեփը չէ։ Մենք չգիտենք, թե մենք տեսանք Ստեփանագերդում ազգային ժողովի վրա ինչպես բարձրացրին Ադրբեջանի գերբը։ Մենք վստահ ոչ մեկ այսօր աշխարհում ոչ մեկ ոչ մի առաջնորդ հիմա որ մեղադրում են տալը չի կարող երաշխավորել, որ ասենք մի քանի տարեկան ասված չանեկանում, այլ որ այս նույն շենքի վրա չի բարձրանա ադրբեջանական գերբը կամ Թուրքիայի գերբը։ Եվ հիմա եթե մենք այս խնդիրները առաջ ենք կանգնել եւ մտածել, թե հաջորդ վարչապետը ով է լինելու, սա ինչ ասեմ, սա ամբիցիաներ, անգրագիտություն, տահասություն, հայրենիքը չսիրելություն, նույն Նիկոլիզն, այսինքն ճիշտ տարբերություն, հիմա մենք ինչու դեմ ենք կերվում, հա, մենք կերվում ենք տալիս, որ հայրենիքը չենք սիրում, պետք է մենք էդի բացառենք, pedagogan ծառայողը, pedagogan աշխատողը պետք է հայրենիքը սիրի։ Եվ հիմա ի՞նչ տարբերություն, այս ուժը չի սիրում, դա այս ուժը չի սիրում, եթե իրանց խնդիրը հայրենիքը փրկելը չի, այլ հաջորդ իրանանն է սա փորին, դե բնականաբար ժողովուրդը հիմա չի, ժողովուրդը հասկանում է, եւ ժողովուրդը տեսնում է, որ այս մարդիկ կամ սադոսավի դեմ պայքարեն, հավատացի չի լինելու, ասենք մենք տեսնում ենք այս իշխանությունը ոտից գնում սուրա, ոտից գնում իսկ բանը առաջորդ եկել է դոր համատունին տեսած։ Պարոն Ճախալյան, դուք տվեցիք Սահակաշվիլու անունը, նա նամակ էր հղել Նիկոլ Փաշինյանին, ինչ կասեք նրա տված խորհուրդների մասին, հա։ Կա հավատակ, ես չեմ էլ կարդացել, նախ Սահակաշվիլին ինքը իր այրությամբ ծախոտ Թանոսը։ Ըստ էության ասում են շարունակել հակառակորդական քայլերը։ Տարելա գործամա, մենք գիտենք որ իր օրոքելը տարածքային գործներ ունեցել նույն վարաստանը, իր տված խորհուրդը ի՞նչ պետք է լինի, բայց ես ուրիշ բան կարող եմ ասել Նիկոլին, թող Սահակաշվիլին նայի, պատկերացնի իր ապագա, թող չմտածի որ եթե այսօր ինքը կարողանում է տարբեր տեխնոլոգիաների, տարբեր ադմինիստրատիվ ռեսուրսների շնորհիվ այս ժողովրդի տուն ուղարկի, դա ինքը մարսելու ա, դա չի մարսելու, Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի հանդեպ գործած ցանկացած հանցանքի համար ցանկացած ոք պետք է պատասխան տա, ու դա վերաբերում ա ոչ քաղաքական դաշտին, սկսած 90-ական թվականներից մինչև այսօր, թող ոչ մեկ չմտածի, թե եթե ինքը այս պահին ասենք կարողանում է ժողովրդին համոզելով, նստեցնելով, խաբելով, կաշառելով, այո, կաշառելով այս դրամական փոխհատուցումները, որ արվում է թեկուզ 44-ը պատրաստվում, դրանք ոչ ավել, ոչ պակաս, դրանք կաշառքեն, սովորական կաշառքեն, ուղղակի պետական բյուջեի մսկումով են կաշառքը։ Պարոն Չախալյան, առաջիկայում դուք որևէ պլանավորած գործողություններ, քայլերի հաջողականություններ, որտեղ տեսնում ենք, որ դուք ձեր սոցցանցերում ակտիվորեն դրա մասին խոսում եք, վերջերս էլ գրել էիք, որ չի կնակազմակերպենք, ինչի մասին են խոսքը։ Խոսքը հենց կազմակերպելու մասին է, մենք ազգային մակարդակով, մենք կազմակերպվածության խնդիր ունենք, նույն խնդիր ունենք ու իշխանական դաշտում, մենք տեսնում ենք, այո, իրենք կազմակերպված են, բայց իշխանության պայելու մեջ մենակ, միայն իշխանական աթոռ պայելու մեջ, մնացած հարցերում մենք տեսնենք բոլոր տեղերը մենք պրոբլեմ ունենք, ու նաև կազմակերպված են, այո, հակառուսականություն տարածելու մեջ, մնացած հարցերում իրենք կները տես իսկ մենք նույն անկազմակերպությունը տեսանք 44-օրյա պատերազմի ժամանակ, ես ընդեղ եմ եղել Մաշկով, եմ տեսել ինչ մասշտաբի անկազմակերպություն էր, սարսափելի էր ամեն ինչը, այսօր ամեն քայլափողի հանդիպում ենք, նույն ասենք ընդդիմության մեջ, տեսեք հարցը տավիք ինչի է, չէ, խնդիրներից մեկը նույն անկազմակերպությունն է, այսինքն փորձում են վերջին պահում ասենք հրապարակում կազմակերպել, նման բան չի աշխարհի մեջ ոչ մի երկու, ասենք նույն 18 թվի հեղափոխությունը, ժողովուրդ ջան, տարիներ շարունակ նույն Վրաստանում Մարտեոլում լագերներ էին խփել, հազարավոր ստեյս մարտիկ էին բերում, այնտեղ լագերներում պատրաստում էին, հազարավոր, 100 չէ, հազարավոր գազերներով բերում, պատրաստում, հետ էին բերում, այսինքն կազմակերպում էին, այդ որ հետո մեկ տեսանք սիրուն նստում էին այս փողոցային փակում, բան դա հենց օդում չի եղել, ոչ էլ կազմակերպել նաև մեզ քաղաքացիական հասարակության մասին, ու մասնավորապես երիտասարդության մասին, օգտվելով երիտասարդության համար, օգտվելով առիթիզմ են ոչ անել երիտասարդությանը, որ իրենք պատկերացնեն, որ իրենցից է կախված այսօր Հայաստանի բազմալիներությունը չլինելությունը, իրենք իրենց պասիվությունը հանցավոր է այսօր։ Ես հիշում եմ ինձ 18 տարեկան տեղս, 17 տարեկան տեղս, հա, ես ինչպես էի պայքարում, և ես նայում եմ, ասենք նույն 17-18 տարեկան երիտասարդներին, իրենք պետք է հասկանա, որ մեծ ցերունդը,
մեզ գնահատում են բոլորի աշխատանքը ոչ մեկին, բայց իրենք արդեն գիտեք ինչ, իրենց էներգիան, իրենց բանը այլ այլևս առաջվանը չի, այսինքն այս մարտի 2 թվականին ինչ որ կարողանում էին անել, հիմա 2023 թվականին իրենք չեն կարողանում անել, պետք է իրենք երիտասարդությունը իրենց մեջ ուժ գտնի, ինքնակազմակերպի եւ դառնա պահանջատեր, ամենակարևորը պահանջատեր, այս քարուքան, այս քարուքան երկիր իրենք իրավունք չունեն ոչ ժառանգելու ստանալու, ավելին ասեմ, ռեսուրսեր չունեն, որ հետո եթե սենց ստացան երկիրը, փոխանցեն իրենց զավակներին, դրա համար օգտվելով արդից ոչ եմ անում, կազմակերպելու, ինքնակազմակերպելու, քայլերի հերթականությունը, քայլերի հերթականությունը ընթացքում անպայման մենք ասել ենք, մենք մի կարևոր բան ասել ենք, մենք չենք համակերպվում, մենք չենք համակերպվում, ես հաստատ ասում եմ, մենք չենք համակերպվում այս ամեն ինչի հետ, մենք հասկանում ենք, որ այս նվաստացած իրավիճակը մեր ազգին չի, սա հայ ազգին չի, սա մեզ պարտադրված է, սա մեզ պարտադրված է, պարզ է, գլոբալիստական ուժերի կողմից է պարտադրված, Նիկոլը ինքն էլ ասել է, ինքը եթե ինքը իր հետևում չունենա այս տիպուկին, ինքը չէր կարողանա այս ամեն ինչը մեր ազգի գլխին պատածել, իրականում չէր կարողանա, բոլորս էլ գիտենք, որ 18 տիպուկ կարող լինել Հայաստանում, ոչ էլ հիմա 23 տիպուկ, 20 տիպուկ. Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։